Մանե Մուրադյանը Երևանի Գեղասարքի մանկապատանեկան մարզադպրոցի սան է։ Գեղասարորդուհի դառնալու որոշումը պայմանավորված էր այդ մարզաձևին մանկուց հեռուստատեսությամբ հաճախ հետևելով ու նաև ցանկությունը կյանքի կոչելու համար մայրաքաղաքում անհրաժեշտ պայմանների առկայությամբ։ Հաշմել ընկերների հետ, չնայած ցուրտ եղանակին, եկել է ելույթ ունենալու Կարապի լճի սահադաշտի 9-րդ տարեշրջանի բացմանը։ Այս սահադաշտը վարպետությունը կատարելագործելու լավ հնարավորություն է ընձեռում։ Քանով որ Գեղասարքը շատ գեղեցիկ մարզաձև է, ես ցանկանում եմ, որպեսզի նոր սկսակները, նորից ոնց որ շատ երեխաներ հասնեն մեծ վարձույթներին։ Բացման խոսքում Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուկյասյանը նշեց, որ ոչ միայն սահադաշտի գործարկմամբ, այլև տոնական այլ միջոցառումներով հագեցած է լինելու նաև այս ամանորը, ընդհուպ մինչև 5 տոմարով նոր տարին, հունվարի 13-ը։ Սիրելի բարեկամներ, Երևանի քաղաքապետ Արամ Ակայանի անունից ողջունում եմ ձեզ, շնորհավորում բոլոր երեխաներին սահադաշտի բացման կապակցությամբ, մաղթում ամենալավն ու բարին և դեպի տոնական օրերը։ Մենք բոլորս միասին գնահատենք տոնական դրամատրությամբ, որտեղ մեր տոնականությունն է, որ մեր տոնը տոն է դարձնելու։ Բացման պաշտոնական արարողությունն ուղեկցում է տոնական միջոցառմամբ արեստավարժ գեղասարորդների ու տափողակով հոկեյի Հայաստանի ազգային հավաքական թիմերի անդամների մասնակցությամբ, իսկ ընդհանրապես սահելու հնարավորություն կունենան նաև սահելու առաջին քայլերանողները, նաև փոքրիկ Նարեկը։ Պապա սահում է, հետո քուրիկս չեմպիոն դարձավ, ես էլ եկա մտավ։ Հետո ես էլ կարողացանք քշել ու վերջ։ Ամեն տարի ամեն բացում մի յուրօրինակ տոն է եւ շատ հաճելի է, որ կարող ենք արձանագրել, թե ինչ չափի քանակի երեխաներ են արդեն գալիս այստեղ, մասնակցում, սահում եւ ուրախանում։ Տեղում հատկապես սկսնակ մարզիկներին իրենց գիտելիքները կփոխանցեն հմուտ մարզիչները։ Սահադաշտի հարևանությամբ կգործի բուժկետ հնարավոր վնասվածքների դեպքում առաջին օգնություն ցուցաբերելու համար։ Իդեպ, տոմսի արժեքը նախորդ տարվա համեմատությամբ չի փոխվել՝ 1 ժամը 500 դրամ սեփական չմուշկների, 1000 դրամ չմուշկի վարձույթի դեպքում։ Սահադաշտը բաց կլինի ամեն օր ժամը 11-ից մինչև 16:00, այնուհետ ծառուցի կարգաբերման երկժամանոց ընդմիջում, որից հետո ժամը 18-ին սահադաշտը կվերաբացվի մինչև 23:00։